Na, gestern ging schon tappen, Jürgen Kitt. Wusste dann noch Sachen da ne Bajarendali. Es ist schon wieder mein Sohn, ha? Wusste dann noch Sachen da ne Bajarendali. Udulur kukmere. Na, ich schon. Es sah an der Mensch, ich rack ne, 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 gewohnt so warm, sag. Es sehen ko, wie lang sah an der ne Bajarendali. Ob schon? Lagot, eli. Lagot. Չեն կարող կրվեն, ուժը ինչ ասած մտածում են։ Սի չգիտեմ ինչ տեսակի զենք ինքը։ Բայց շատ վատ զենք է։ Նայեք, այս ամոտիկսն է, ինչքան հնարավոր է։ Նայեք, անտառները բաժար են գնում արդեն։ Սպասեք, թող բացի ֆոնը։ Նայեք, սա անտառները բաժարը գցում։ Ոբշում ես էլ իրենց դեբիլ զենք։ Ընդը։ Սրանից էլ է գալի սա։ Նայեք։ Ոբշում կրվել չգիտեն։ Անտառը բաժար տան։ Ոյ, ես դուք լավը հնա։ Ձավ բայ ապեր։ Նայեք, այսի ցափում է երկնքից։ Չգինեմ ինչ տեսակա, բայց ինքը բաժար է տալիս այդ անտառները։ Կոլոր փռալով էլի շտում այդ։ Հա։ Ձենը։ Այդ ժողովը։ Ու սա անտառների վրա են թափ։ Ո՞նց են անտառները մեր բաժար տալի։ Չեն կարող ասեմ կրվել։ Էս էլ, ես էլ դղզիկ կրվելու ձև ա, էլի ուրիշ ձև չունեն էլ կրվելու։ Լավ էլի։ Ասեմ նա յետոյի։ Լավ կոտիկ։ Ոբշմ,